Պարոնախար, հարցս հաշվետու տարուն չի վերաբերվում, բայց արդիական է և ընդամենը 10 օր առաջ տեղի ունեցավ Անտալիայի դիվանագիտական ֆորումը, որին դուք մասնակցեցիք։ Իրականում երևի հրավերը ընդունել չընդունելու կամ գնալ չգնալու հարցը ավելի երկար և շատ քննարկվեց, քան արդյունքները։ Կուզենայի որոշ մանրամասներ ներկայացնեիք, թե ինչ հանդիպումներ տեղի ունեցան և ինչ քննարկումներ տեղի ունեցան դիվանագիտական ֆորումի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Իսկապես, պարոն Խանդանյան, դուք ինքներդ նկատեցիք, որ ձեր հարցը այնուամենայնիվ չի վերաբերում իմ ներկայացրած հաշվետվությանը և չի վերաբերում նաև հաշվետու տարվան 2021-ին, այդուհանդերձ իհարկե չեմ խուսափի։ Այո, որոշում կայացրեցինք ի վերջո մասնակցել Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Ինքս այնտեղ հանդիպել եմ Ժոզեփ Բորելի հետ, Ավստրիայի արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ, ինչպես նաև Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլու հետ։ Ձեզ հավանաբար հետաքրքրում է վերջին հանդիպումը, և Մևլութ Չավուշօղլու հետ մեր հանդիպմանը երկուստեք կարևորվել է նորմալացման գործընթացի, կարգավորման գործընթացի հետագա ընթացքը, և երկու կողմերն էլ հանդիպման ընթացքում վերահաստատել են, որ պատրաստակամություն ունեն այս գործընթացը առանց նախապայմանների տանել առաջ և ի վերջո պսակել այն հարաբերությունների հաստատմամբ և երկրների միջև սահմանների բացմամբ, այսքանը թերևս։ Արտակ,